Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, սիրելի մեզ հետևող հայրենակիցներ, ընդդիմության այս հարցի վերաբերյալ բարձրացած աղմուկի ֆոնին կարծում եմ, որ պետք է մի փոքր հստակեցվի, թե ինչ է քննարկվում եւ ինչ տեղի ունեցավ։ Ըստ էության քննարկվում է մի օրենքի նախագիծ, որով խափանվում է դիտորդական առաքելությունների անվան քողի ներքո քաղաքական միավորների մուտքը ընտրատեղամասեր, որտեղ վերջիններս ենթադրաբար ոչ թե ընտրական գործընթացների վերահսկողություն պետք է իրականացնեն, այլ քաղաքական ուղղորդումներ եւ այլ։ Եվ ահա այս պարզ նախագծի քննարկման համատեքստում մեր ընդդիմությունը հերթական անգամ որոշում է կայացնում լքել այս դահլիճը եւ ինչն է տարօրինակ եւ զարմանալի, երբ պարոն Մինասյանը մոտենում է այս ամբիոնին, սկզբում ասում է, որ մենք դեմ ենք, որ արտահերթ կարգով այս հարցը քննարկվի, քիչ անց ես կմոտենամ այս ամբիոնից եւ կներկայացնեմ, թե բովանդակային ինչի հետ խնդիր ունենք։ 2 րոպե մոտավորապես հետո մոտենում է այս ամբիոնին եւ որևէ բովանդակային անդրադարձ քննարկվող հարցին չի ներկայացնում, ընդհանրապես ասում է մոտավորապես հետեւյալը, որ սա մի նախագիծ է, որով մենք, այսինքն մեր իշխանությունը պատրաստվում է ընտրակեղծիքները հետագա մեր կողմից կազմակերպել եւ այդ ընտրակեղծիքները օրինականացնել, մի ընդդիմություն, որը երբևէ մեր կողմից կազմակերպված որևէ ընտրություն, եթե չեմ սխալվում, չի վիճարկել, խոսում է սրա մասին եւ հեռանում է։ Ես կարծում եմ, որ սա կարելի է բնութագրել այս քայլը որպես հեռացող ընդդիմության մանիֆեստ եւ խորհուրդ եմ տալի եւ կոչ եմ անում մեր ընդդիմությանը այլևս չվերադառնալ այս դահլիճ եւ մնալ հեռացած այս դահլիճից առհավետ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, Վահագն Ալեքսանյան։